Ամառային արձակուրդների հետ կապված, թեև այս տարի բացառությունների կարգով է, հա, երկրից սահմանից դուրս գալ չենք կարող, բայց այնուամենայնիվ Հայաստանում կա մի գողտրիկ վայր, որտեղ դուք կցանկանայիք ձեր հանգիստ անցկացնել կամ արդեն գուցե անցկացրել եք։ Նախ ասեմ, որ իմ երազանքն է ճանապարհորդել Արևմտյան Հայաստանով մեկ, բայց այս տարի մինչև այս ամեն ինչ լինելը ցավոք եւ իր լավ եւ իր վատ կողմերն է տվել, ես պետք է օգոստոսին լինեի Շրիլանկայում, դա հատուկ ճանապարհորդություն պետք է լիներ, ավելի մեդիտացիոն դաշտում, այսինքն ուղղակի որպես հանգիստ չպետք է լիներ, բայց ցավոք, քանի որ ամեն ինչ այսպես դասավորվեց, ես շատ սիրում եմ Դիլիջանը, պարզ լիճը, որտեղ ինչքան էլ զարմանալի չեմ եղել, ու հիմա մինչև օգոստոսի վերջ պատրաստվում եմ այնտեղ մեկ օր անցկացնել մի քանի մտերիմ մարդկանց հետ, բայց ասեմ, որ շատ ես վերջերս ուսումնասիրեցի ու գտա Ստեփանավանում դենդրոպարկ ասվածը, որի մասին երբևէ չէի լսել, եւ եթե հասցնեմ մինչև ամռան վերջ այնտեղ էլ անպայման կցանկանամ լինել, ինչու՞ չէ, նկարվել, ես շատ սիրում եմ այդպիսի միստիկ վայրերում, հա, որտեղ լռություն է, աղոթել շատ։ Տեսակով ինչպիսի հանգիստ եք նախընտրում, արկածային, ծովային, ակտիվ? Ես ջրի մարդ եմ եւ առաջին ընտրում եմ ծովափը, ջուրը, կապ չունի ծով լինի, օվկիանոս լինի, ջուր լինի, անպայման ջուր, այսինքն հող, օդ, ջուր կրակ, ես ջրի մարդ եմ, բայց հանգստյան իրավիճակ ավելի լրության մեջ, երևի թե արդարացված է մասնագիտությունից ելնելով, որովհետև հատկապես կենթանի երաժշտությամբ, երբ դու ամեն օր գրեթե ելույթ ես ունենում հանրության առաջ, դու ամեն օր առնչվում ես շատ մեծ աղմուկ աստվածի հետ, հենց այդ նույն ձեր աստված արկածներով լի, և ինչի մեջ որ կաս, նախընտրում ես դրա հակառակը, դրա համար են ընկերներս, որոնք որ սիրում են փաբերում եւ ակումբներում ինչ որ ժամանց անցկացնել, իրենք արդեն գիտեն, որ ես հաստատ նախապատվություն դրան չեմ տա, ինձ միշտ ասում են, դե դու բեմից դուրս ձանձրալի մարդ ես, բայց ինչ անեմ, նախընտրում եմ լրությունը ավելի։